Մանվել Գրիգորյան, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Մանվել Գրիգորյանի հարցը, դա ոչ միայն Մանվել Գրիգորյան այդ տականքի հարցն է, այլ բոլոր ՀԿԿ հաշիական, որոնց մի մասը ուդարի տակ են լինելու։ Դրա համար, եթե իմ ֆիլմերը դիտած լինեք, կհասկանաք, որ ոչ մի դեպքում Լրտեսը ինքը իրեն, որին անվանում եք ձեր կնքահայր ամենամեծ քաղաքական գործիչը, և եթե նայեք Հայաստանը Սովետական Միությունից հետո ինչ է նա արել, ապա կհամոզվեք, որ ձեզ միայն թույլ է տվել թալանել, և ցանկացած պահի նա ժերտվա պետք է տա որևէ մեկին, շախմատային այս լեզվով ասած, որևէ մեկին կամ մի քանիսին կամ տասնյակին նա պետք է ժերտվա տա։ Եվ եթե մենք քննարկում ենք այստեղ, ապա Լևոն Տեր-Պետրոսյանը կային զինվորական շատ բարձր կարգի գործիչներ Սովետական Միությունից հետո Հայաստանում և Սովետական Միությունում, կարող էր նրանց նշանակել զինված ուժերի նախարար, սպարապետ ձեր ասած, ոչ թե ֆիզկուլտ ինստիտուտը մի կերպ ավարտած կիսահանգրագետ այս լկտի լակոտին, որը նաև իր կիլլերներ, մանվելներ և այլն դրանց միջոցով հայ բոլոր իրական հերոսների գլուխը կերան, սպանեցին բոլորին։ Եվ այստեղ Մանվելի հարցը պետք է տրվի Լևոն Տեր-Պետրոսյանին։ Լևոն Տեր-Պետրոսյան, ինչի՞ քո միտինգի ժամանակ գոռում էիր ոչ թե Լևոն, այլ Մանվել, և ինչի՞ էր բերել այս անգրագետին, և ինչի՞ պետք է 4-րդ դասարանը ավարտածը դառնալ գեներալ։ Չէ՞ որ դա քո ժամանակ, քո թույլտվությամբ, Վազգեն Սարգսյանը նա ոչ ոք էր, որպիսի կոչումներ և այդքան բարձր գեներալներ պագոններ տար Մանվելներին և նմաններին։ Եվ այսօր, եթե Մանվել Գրիգորյանը սրիկա է նրան բռնել են, նա ոչ թե 100%-անոց, 1000%-անոց սրիկա և ազգությամբ թուրք է։ Եվ պետք է հարց տրվի այս ժհուտ տականքին։ Չէ՞ որ Մանվել Գրիգորյանի և հասարակական կազմակերպությունների խորհրդի նախագահ, ինչպես ԵԱՏՄ-ն, հասարակական կազմակերպություններ, նրանց խորհրդի նախագահն ես, բայց չես տեսնում ինչ է կատարվում քո ենթակայության տակ։ Ինչ ենք միանգամից անցնում ամենից տականքներից մեկին, Մանվելին, որը արդեն գծագրվում էր, որ նա տականք է։ Ասնենք առաջ, Լևոն Տեր-Պետրոսյան օրենք, Լևոն Տեր-Պետրոսյան այսքան գումար, սա այսքան գումար, սա այսքան գումար, Նիկոլը դեռ ոչինչ ունի, երևի մի 100 միլիոն դոլար են տվել և այլն ոչ ավել, և Սերժ Նարիմանովի աներձակը մնում է Նիկոլի հետ համատեղ կշերքին, այն կշերքին, որով Հայաստանը այսօր քանդում են։ Եվ եթե Մանվել Գրիգորյանը ունի 20 միլիոն կամ 40 միլիոն ԱՄՆ դոլար այդ ճղճին գումարների համար, Մանվել Գրիգորյանին բռնում ես Նիկոլ Փաշինյան, և Նիկոլ Փաշինյանը իր երեկվա ճառի մեջ լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասում է, բա ապրիլյան պատերազմը չտեսակ, որ դրա համար արդեն գործողություններ կատարվել են և կան կալանավորվածներ։ Նիկոլ Փաշինյանը անցնում է գլխավոր կատարածուի կողքով և մի փոքրիկ մկնիկ է բռնում։ Մենք ասում ենք, որ նրան օձը մտել է տունը քանդում են, նա փոքրիկ կրիս է բռնում և ասում, ահա տեսեք, արդեն կատարել ենք։ Այս լկտիությունները, այս ամենը, և հիշեք այս նկարը, ինչպես էր նա Լևոն Տեր-Պետրոսյանի քամակը մտած 98 թվականներին, 2008 թվականի մարտի դեպքերը նույնպես Նիկոլի վզին են, և այլն։ Եվ այստեղ օրինակ բերվեց նախորդ ֆիլմերից, եթե Ռոբերտն ունի, Լևոնն ունի այսքան մարդ, Ռոբերտն այսքան, Սերժը այսքան մարդ, նրանց մի մասին պետք է պաստ տրվեր,
Եվ դրա համար պաստավեցին Մանվել Գրիգորյանին։ Ինչի համար Մանվել Գրիգորյանին պաստվեցին, եւ այս նկարում մենք տեսնում ենք պարզ, որ Մանվել Գրիգորյանը իրենց կամ ձեր սիրելի սպարապետի հետևում է։ Նարիմանովը ասում է, Նազիկը եւ Մանվելը իմ զինակից ընկերներն են, ոչ սրանք են, ինչ որ մարտի մասնակցել ոչ Նարիմանով է, զինակից են թալանի գծով միայն։ Եվ ինչ է այստեղ կատարվում, Մանվելի պաշտպաններն ասում են, որ Մանվելը հիվանդ է, եւ պետք է անապաղ բաց թողնվի, ինչ չկատարեցին հաց բերողի համար։ Բայց Մանվելի արկղերում գտնում են, որ ժողովուրդն է այդ ամենը ուղարկել զինվորների, նույնիսկ երեխաներ, եւ ամբողջ հայ ազգը տրամադրված է Մանվելի նկատմամբ, որ նույնիսկ կախարան հանելն է քիչ։ Այո, քանի որ այս տղաները խոտ էին գերել, իսկ Մանվելը այդ ամենով կերակրում էր իր արջերին։ Մանվելի տղային վերցնենք, նա փախավ այժմ Սոչի իր ընտանիքով։ Հասկացավ այս սրիկալ լակոտը, որ իրականում ինչ է կատարվում, եւ փախավ։ Բակոն այստեղ ասեց, որ այս մի ուազը ինքն է նվեր տվել Մանվելին, բայց ինչի համար, երբ որ Արցախում է պատերազմ գնում, մեքենան, որը նվիրել էին ջավախքահայերը, իրենց գումարները հավաքելով, հայրենիքին օգնելով, նա տրվում է նրան։ Այս հարցերի պատասխանը, քանի որ սա նույնպես գողություն է, նվեր է տրվել Արցախին, որպեսզի Արցախում ծառայի, այդքան գործողություններ կատարվեց, սարքին մեքենաներ չկային, բայց նա ինչի՞ Մանվելին նվեր տալիս։ Մանվելի նկատմամբ ունեն ալիբի, քանի որ Մանվելը Մոնթեին եւ մյուս հայ հերոսներին, Վազգեն Սարգսյանի կիլլեր լինելով, հետևից գնդակահարել են Լևոնի հրամանով, քանի որ Լևոնը մաքրում էր, դաշտը թողնում էր միայն պարազիտներին և տականքներին։ Եվ մնում են Նիկոլը և գլխավոր դատախազը։ Նիկոլը շեշտում է, որ ժողովուրդն է իրեն ընտրել, բայց իրականում ժողովուրդը, եթե 1000 օր էլ կանգներ, ՀԿԿ-ն չցանկանար և ՀԿԿ-ն չտար իր ձայները, Նիկոլը չէր ընդունվելու։ Եվ դատախազը չի վախենում, որ իրեն վրա էլ գործեր կան, ինչպես ցանկանում, այնպես դատապարտյալների հետ վարվում է, որն է Նիկոլի հեղափոխությունը։ Այժմ վերցնենք մեկ ուրիշ քայլ, որը դուք մոռանում եք։ Նիկոլին ձայն է տվել նաև Մանվել Գրիգորյանը։ Սերժի հրամանով Նիկոլին ձայն է տվել Մանվել Գրիգորյանը։ Բայց այստեղ Հայաստանի ծրագրային վերացման հեղինակները, Նատանյախուն, որ Անգլիայից ստանում է իր հրամանները, Պուտինը երրորդ կարգով, Նատանյախուի միջոցով այս ուղությամբ է գալիս, սա սատկեց, նույնիսկ սատկած ժամանակ պետք է նույնպես դատավարություն կատարվի և սրանց բոլորին բերդերը նետվի, իսկ Պուտինի օգնությամբ այս ճանապարհով է գալիս, այս երկուսին, սա ոչ, և հիմա պատրաստել են նաև Նիկոլ Փաշինյանին անմիջապես Լևոնից, Նարիմանովից, այս երկուսից ստանում է հրահանգները, ինչ կատարի, որպեսզի Հայաստանը վերացնի։ Եթե մենք Վիկիպեդիան բացում ենք և կարդում ենք Նիկոլի մասին տեղեկություններ, շատ ճղճիմ տեղեկություններ է տրված, թե հայրը մայրը ովքեր են եղել, ինչ ծագումնաբանություն ունի, միայն փոքրիկ տվյալներ, և դիտեք նաև 2008 թվականի Հայաստանի Հանրապետության նախագահի ընտրությունների ժամանակ Նիկոլը այդտեղ էր, և Նիկոլը նույնպես մարտի 1-ի գործով պետք է պատասխանատվության կանչվի, ինչի Նիկոլ ջան, դու փախար, և Նիկոլի էջում անմիջապես Վլադիմիր Պուտինն է, որ ինչպես է հանդիպել, և այլն, և այլն։ Եվ այսօր Նիկոլը ելույթ է ունեցել Մամուլի ասուլիսում, ասելով
այն հարցին, որը երեկ ես դա ուշադիր չէի նայել, վերջում այդ մի քանի մասնիկը չէի նայել, Արցախյան պատերազմի համար շեշտում է, որ կան արդեն ձերբակալվածներ, ինչ եք մտածում, որ այդ գործը չի քննվում, այսինքն Մանվելը ամբողջ Արցախյան պատերազմի պատասխանատուն էր, և Նիկոլը դրանով հարցը փակում է, նաև այլ հարցեր, Եվրոմիության հետ կապված, Ռուսաստանի հետ կապված, որ Ռուսաստանի նկատմամբ ինք իր կարծիքը չի փոխում, նա մեր դաշնակիցն է Հավիցյան, քանի որ Լևոն Տեր-Պետրոսյանը հայերին ուղում է ոչ ճիշտ ճանապարով, և Նիկոլը Լևոնի խոսքերը պետք է կրկնի, քանի որ նրանք հանդիպել են, և Ռուսաստանը պետք է լինի Հայաստանի փրկիչը։ Նաև բազմաթիվ հարցեր, որ Նիկոլը իր բերանով ասեց, որ այնտեղ կան իրենք մի քանի հոգի, իրական կառավարությունում նույնիսկ բոլորը հին ՀՀԿ-ական են, իսկ եթե հեղափոխություն էր, պետք է ազնիվ մարդիկ, հեղափոխականներ, բանտերից ազատվեին, նրանք լինեին նախարարներ, փոխնախարարներ, և նրանք սկեին, և աստիճանաբար արդեն երկու ամիսը բավական էր, որպեսզի բոլորին դուրս հրավիրեին, և ժողովրդի միջից դուրս է գալիս Նիկոլի ասելով, բոլորը ոչխար են, մարդ չկա, որպեսի փոխարինի այդ տականքներին նույնիսկ կառավարությունում, ինքը կիսատ պրատ ժուրնալիստիկա ավարտելով, այստեղ նույնիսկ չի տալիս, որ ավարտել է, այսինքն Նիկոլը ոչ լեգիտիմ վարչապետ է, մենք կիսանգրագետին դրել ենք մեզ վարչապետ, բայց ժողովուրդը չի ընտրել այս կիսանգրագետին, այլ նշանակել են ՀՀԿ, ԵԼԿ, Ծառուկյան դաշին և ՀՀԴ-ն, և այս կիսանգրագետը ինչպես կարող է, որը չունի բարձրագույն կրթություն, ղեկավարել երկիրը, և այստեղ Մանվելի հարցը բարձրացնելով Նիկոլը արդեն լեգիտիմացնում է և հանգստացնում, որ Սերժին չենք հասնելու, արդեն գտել ենք մեկ տականք։ Եվ այս ֆիլմի իմաստը նա է, որ հին ՀՇ ՀԿԿ-ականները հասկանան, որ ձեր նախահայրերը սրանք ձեզ ցանկացած պահի և սրանք ցանկացած պահի ձեզ ժերտվա կարող են տալ։ Եվ այդ ժերտվան կարող է լինեք դուք, կարող է մեկ ուրիշը, և նման ծաղրածույին նստեցնելով, ժերտվա տվեցին Մանվելին, ժերտվա տալով Մանվելին, Մանվելի տղան հասկացավ գնաց Սոչի, քանի որ սա իրենց ընտանիքի վերջն էր, և որպեսի Մանվելն էլ բերանը չբացի, Մանվելին այնտեղ կսպանեն իբր մահացավ կամ կտանեն մի հիվանդանոց, մի երկու ասեղ կսրսկեն, Մանվելը կսատկի, և այդպիսով ժողովուրդը ցնծության մեջ կլինի, որ տեսակ Նիկոլը ինչ արեց, Մանվելն էլ սատկեց, ընտանիքը փախավ էստեղից, բայց իրականում Մանվելին, որին այդ տականք թուրքին օգտագործել էին այս ռեժիմը, նրանք Մանվելին օգտագործելուց հետո վերջին պահին պաս տվեցին Նիկոլին, որը Սերժը ասեց, ես չեմ կարող կատարել, բայց եթե ուզում եք ճիշտը իմանալ, Մանվելը սուրբ-սուրբ ծառայել է և Լևոնին, և Ռոբերտին, և Նարիմանովին, և նույնիսկ Նիկոլին իր ձայնը տվեց Մանվելը, բայց տվյալ պահին նրանք ժերտվա տվեցին իրենց պեշկային, իրենց զինվորին, որը հլու նազան ծառայել էր իրենց։ Դրա համար սիրելի հայեր, ովքեր վաճառվում եք Հայաստանում, վաճառվում եք այս տականքներին, և հավատալով, որ նրանք ձեզ գումար են տալիս, նրանք մի օր ձեր կյանքն են խլելու, այդ գումարն էլ նորից հետ է վերադառնալու իրենց, դրա համար հասկացեք, որ Նիկոլը լուսնի չեկավ, Նիկոլը չդարձավ վարչապետ, Նիկոլին նրանք նշանակեցին վարչապետ, նույնիսկ Նիկոլն ասում է, արտասամանը ասում է իր մամուլի ասուլիսում, Եվրոմիությունը, որ հետագայում կտեսնենք, ինչպես է Հայաստանում զարգանում, վերանում կոռուպցիան, ասում է, բայց ես ասացի արդեն հեղափոխություն է եղել։ Այդ նրբիկ հարցով
Եվրոպարլամենտի անդամները ուզեցել են հասկացնել, որ սիրելի Նիկոլիկ, ծաղրացու բալիկ, քեզ նշանակել են, և մենք կտեսնենք իրոք կոռուպցիան կվերացնես, թե կոռուպցիոներներին կորինականացնես։ Եվ այստեղ Մանվելին այնպիսի սրիկաս սադրանք կատարեցին, այդ տուշոնկա մուշենքեք է հենց իրենք են տվել և իրենք էլ հենց Նիկոլի Մանվելի գլխին սարքեցին։ Եթե մենք վերցնենք մի ուրիշ ՀԿԿ-ն, ապա կարող է նրան տան ինչ-որ մի բան և նորը գլխին սարքեն։ Մի հանգ, որը արդեն լրիվ առևանգել է, փողերը տվել է իրենց սրանց, կարող է այդ հանքատերն էլ ինքը իրեն գնդակահարի, քանի որ այլևս սրանցից այդ գումարը հետ ուզել չի կարող, բայց միլիարդները կորել են։ Դրա համար, սիրելի հայեր, ավելի լավ է նորմալ ազնիվ մարդ աշխատել, քան օտարերկրյա լրտեսների մոտ աշխատել, որից հետո այնպես թե այնպես նրանք ձեզ փուռն են տալու։ Այսքանը։